գյուղացիներ, խնդրում եմ միան բոլորդ հավաքվեք, բան ունենք ասելու։ Արի մեջտեղը կանգնե, արի ստե մեջտեղը բոլորը կլսեն։ Դու արի ինձ մեջտեղը։ Ժողովուրդ, մոտիկացեք, որ բոլորը լսեք։ Ժողովուրդ, կուլտուրայի տուն, ընդհանուր մի հատ մենք մեր մեջ քննարկում կանցկացնենք։ Վաղը 4 մեր բնակչությունից համապատասխան փաստաթղթերով արդեն տեղյակ ենք, ճիշտ պետքա բեկալ ենք։ Բոլորը մեր ձեռքում կա։ Մենք կառավարություն 4 հոգով վաղը հանդիպում կկայանա։ Մեզ կընդունեն, այնուհետև մի օրինակը կառավարություն, մի օրինակը քաղաքապետարան կհանձնենք։ Մենք հիմա խնդրել ենք մեր հարգածտանը, բայց գոյություն ունի ճիշտ քայլեր։ Մենք պետք է աշխատենք այդ ճիշտ քայլերով։ Քանի որ Երևան համայնքը ավարտվում է հենց այս տեղով, մենք ոչինչ, թեկուզ 25 համարը թող գա հենց այստեղ, թեկուզ 25 համարը թող գա հենց այստեղ կանգնի, բայց մենք 25 համարը պետք է պայքարենք, որ լինի հենց այստեղ։ Եթե օրենքով է, մենք օրենքով վաղը կապացուցենք, որ Երևան համայնքը ավարտվում է հենց, խնդրում եմ բոլորիցս, մի մարդու պես գնանք բոլորս մեր կուլտուրայի մի հատ հեսա կհանդիպենք, կներկայանանք համապատասխան տեղը էլի։ Ժողովուրդ, հույսները դեռ չեն կորցնում։ Եթե մեզ կրկին խաբեցին, մենք մեր ակցիան նույնպես շարունակենք։ Պետք է այս անգամ կառավարությունը, քաղաքապետարանը, բոլոր մարմինները լսեն ժողովրդի ձայնը։